Վիտա Լոնգա բժշկական կենտրոնի պրոֆեսիոնալ մասնագետների, նորագույն մեթոդների եւ ժամանակակից սարքավորումների զուգորդման շնորհիվ հնարավոր է դարձել առավել արագ եւ արդյունավետ հասնել ցանկալի բուժական արդյունքի։ Հիլթերապիան լազերային թերապիայի ամենաժամանակակից մեթոդն է։ Երբեք մկանների եւ ոսկրերի հետ կապված բուժումն այսքան անվտանգ, հարմար եւ արդյունավետ չի եղել։ Հենաշարժիչ համակարգի խնդիրների բուժման համար նախատեսված այս եզակի Hero 3 սարքը իր արդյունավետությամբ անփոխարինելի է։ Միակն է Հայաստանում Վիտա Լոնգա բժշկական կենտրոնում։ Այս սարքը միակն է Հայաստանում եւ ես շատ ուրախ եմ, որ մեր օգտագործումը մեր կենտրոնում եւ եզակի է եւ հիմնականում օգտագործվում է հենաշարժիչ ապարատի ցանկացած խնդրի ժամանակ, սկսած սպորտային վնասումներից մինչեւ ողնաշարի դիստրոֆիկ դեգեներատիվ ախտահարումներ ցավային համախտանիշով։ Հիլթերապիան անցավ, ոչ ինվազիվ բուժական մեթոդ է, որն ունի ոչ միայն ցավազրկող, այլ նաև հակաբորբոքային եւ հակաայտուցային ազդեցություն։ Այն նպաստում է հյուսվածքների վերականգնմանը, բուժում է մակերեսային, ինչպես նաև խորը պաթոլոգիական պրոցեսները, որոնք ավանդական թերապիան չի կարող հաղթահարել։ Մեթոդի յուրահատկությունը առավելագույն հզորությամբ լազերային իմպուլսների խորը հյուսվածքներ ներթափանցելու ունակությունն է, որն էլ թույլ է տալիս հասնել բուժման օպտիմալ արդյունքի։ Այն որպես նորարարական մեթոդ արտոնագրված է Միացյալ Նահանգներում եւ հաստատված FDA-ի կողմից։ Բարձր ինտենսիվության այս լազերն ունի 3 կիլովատ հզորություն, որը 1000 անգամ գերազանցում է սովորական լազերային սարքերին։ Մեթոդը հնարավորություն է տալիս ներթափանցել հյուսվածքի խորը շերտեր, մինչև 6 սանտիմետր, չառաջացնելով մկանների եւ հյուսվածքների ջերմային փոփոխություններ։ Մինչդեռ ավանդական մեթոդներով հնարավոր է ազդել ընդամենը մի քանի միլիմետրի վրա։ Ավանդական սարքերը չեն կարողանում պահանջվող էներգիայի չափաքանակը հասցնել հիվանդի խորը հյուսվածքներում տեղակայված բորբոքային հատվածին, առանց վնասելու շրջակա հյուսվածքները։ Հիլթերապիան հնարավորություն է տալիս վերացնել ցանկացած տրավմատիկ ծագման ցավ, հանել այտուցը, բորբոքումը եւ նպաստում է պացիենտի արագ վերականգնմանը։ Նախնական արդյունքը կարող է նկատվել 4-ից 72 ժամվա ընթացքում եւ արդեն 4-ից 6 միջամտությունից հետո ցավային համախտանիշը վերանում է եւ վերականգնվում է շարժողականությունը։ Իմպուլսների կրկնման հաճախականության եւ տևողության իդեալական վերահսկման շնորհիվ հիլթերապիան երաշխավորում է բացարձակ անվտանգ եւ արդյունավետ թերապիա։ Կարևորելով պացիենտի առողջությունը, բուժման արդյունավետությունը, տևողությունը եւ հարմարավետությունը, Վիտա Լոնգա բժշկական կենտրոնը համալրված է համաշխարհային առաջադեմ ընկերությունների կողմից արտադրված նոր սերնդի սարքավորումներով, որոնք թույլ են տալիս զուգորդել բուժման դասական եղանակները նորագույն տեխնոլոգիաներով եւ մեթոդներով, տալով բուժման հիանալի արդյունք։ Այցելեք Վիտա Լոնգա բժշկական կենտրոն եւ կարճ ժամանակ անց վերադարձեք առողջ եւ լիարժեք կենսակերպի։ Վստահեք մեզ եւ ապրեք առանց ցավի։ Վիտա Լոնգա բժշկական կենտրոն։